Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է։ Ուզում եմ բոլորիցդ շնորհակալություն հայտնել, որ մեզ հետ եք։ Դա մեզ ոգևորում է եւ դա մեզ համար շատ օգտակար է։ Ձեր առաջարկները, ձեր խորհուրդները, բարեկամներ մեզ օգնում են եւ դուք տեսնում եք, որ գնալով հաղորդումները դառնում են այն, ինչ ձեզ համար ձեզ հարկավոր է։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել ու տեսնել մեր ազգային խոհանոցից։ Մենք արդեն միանշանակ ամրագրել ենք, որ մեր խոհանոցը աշխարհի ամենաբազմազանն է եւ ամենահամեղը։ Բարեկամներ, այսօր ես տաղավարում հյուր ունեմ եւ իմ հյուրն է հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, ծաղկունք հյուրատան տնօրեն եւ ավագ խոհարար, իմ լավ բարեկամ Յուրա Սարգսյանը։ Ողջույն Յուրա։ Ողջույն, պարոն։ Ինչպես ես Յուրա։ Շնորհակալություն շատ։ Ինչ եք պատրաստելու միասին այսօր։ Այսօր մենք պատրաստելու ենք հորթի մաչա, սրունքը։ Այո, հորթի, ոտի, այդ մաչա կոչված։ Բոլորին հայտնի մաչա, դրա համար եմ ասում, մաչա ինքը սրունքի միսն է։ Այո։ Մինչև հաղորդումը սկսել հարգելի հեռուստադիտողներ, մենք որպեսզի ժամանակը խնայենք, ես Խաշեցինք։ Այսինքն մի քիչ դժվար է խաշվում բնականաբար։ Ինքը երկար ժամանակ է խաշվում, մոտ ժամ ու կես։ Եվ ինչ եք պատրաստելու։ Մենք պատրաստելու ենք ուտեստ, որը մեր հյուրատանը շատ են սիրում, այս ուտեստը։ Մեզ հարկավոր է բանջարեղեն եւ սրունքի մաչայով փափկամիս, արդեն ոսկրազատ։ Խավարտը բանջարեղենից դնում ենք, հա։ Այո։ Այլազան պիտի պատրաստենք։ Այլազան, այո, այլազան ենք պատրաստելու։ Մեզ բոլոր բանջարեղենները, բայց ես Բադր Ես մի հատ բրոկոլի եմ ուզում։ Կտրատում ենք սմբուկը զողիկաձև։ Գազանը զողիկաձև, չէ՞։ Այո, բոլոր այլազանը հիմնականը իր տեսքը լինելու է զողիկաձև կտրվածքով։ Այսինքն որ բանջարեղենը որ երկար ժամանակ է պահանջվում, նրան սկզբից կդնենք, որը որ շուտ է տապակվում, վերջում։ Այ այսպիսի մի հարցի առաջ ենք կանգնած հիմա, այս այլազան է, բանջարեղեն, զանազան բանջարեղեններից տապակված մեր արդեն մեզ քաջածանոթ ուտեստը, շատ դեպքերում այդ նույն Իմամ Բայալդի կոչված անունը, որ զուտ հենց ինքն է, այլազանն է հայկական, չեն կարողանում մտցնել այդ մեր ժողովրդի մեջ, այդ խոսակցականի մեջ, որ դա հենց այլազանն է։ Ինչ պիտի անենք։ Երևի շատ եթերներ դուրս գանք ասենք, որ մարդիկ պետք է արդեն սովորեն ասելով։ Այո, երևի փորձենք ամեն անգամ հուշենք, այո։ Բանջարեղենից այլազաններն են, որ տարբեր տեսակ մենք պատրաստել ենք, պատրաստում ենք եւ ցավոք սրտի այլ անվանումով հենց ներկայացվում են։ Մի քիչ տարօրինակը սա է, բարեկամներ։ Սկզբից ես կտապակեմ սմբուկը։ Այո, սմբուկը եւ գազարը։ Եվ հերթականությամբ կավելացնենք մնացած բանջարեղենները։ Շատ լավ։ Պիտի ունենանք վերջնական տեսքով հորթի միսը, սրունքի միսը բանջարեղենով։ Ավելացնեմ աղ։ Այո։ Հիմնական աղը ավելացնում եմ մսին, արդեն որ ինքը եփվել է, համարյա թե եփվել է, որպեսզի ինքը միսը չձգվի աղից։ Այո։ Ասեմ հարգելի հեռուստադիտողներ, որ մեր հայկական խոհանոցը շատ հարուստ է, շատ
Առողջ չարար է, այո։ Ինչպես ասես պարոն Մամուլյանը։ Մթերքներ կան, որ Մթերքներ կան, այո։ Ուղղակի ձեռամիջոցներ են։ Հիվանդություններ ավելացնենք գազարը։ Մենք գիտենք, որ գազարը շատ հարուստ է ավիտամինով, բայց ավիտամինը արդեն արտազատում, ասենք բաց է թողնում այդ ավիտամինին, շփվելով յուղի կամ ձեթի հետ։ Այսինքն, այստեղ քիչ տապակված վիճակը գազարի, կարծում եմ ավելի օգտակար է, քան հումը։ Երևի այդպես է ստացվում։ Ուղղակի շատ կարևոր է, որ բանջարեղենները այնքան տապակվի, որ ինքը բանջարեղենը չընկնի այդ լրիվ չեփվի, չգունազատվի եւ շատ չեփվի։ Մի քիչ տապակվի, որպես այդ բոլոր վիտամինները, սննդային արժեքները պահպանվի իր մեջ։ Բա գույները, որ մնում են վառ, արդեն ախորժաբեր են։ Եվ ինչ ենք անում, Յուրա։ Այն տապակով, որը տապակել ենք բանջարեղենը, ես հիմա միսը մի թեթև կտապակեմ։ Այս տապակի, որպեսզի բանջարեղենային համը վերցնի։ Համը, հոտը, այո։ Այո։ Վերցնի։ Եվ հանելով հապկամիսը, նաև ես թանձրուկ եմ ավելացնում և համով է ինքը թանձրուկով ավելացնում ենք մի քիչ նույն տապակի մեջ աշտարակ սոուս ավելացրեցինք և կատնասեր, հա? Եվ, այո, բնական կատնային սեր։ Վերջ մեր ուտեստը արդեն պատրաստ է։ Ուտեստը պատրաստ է, բարեկամներ, հորթի ոտքի, այդ սրունքի մասն է, որ ասում ենք մաչա, բանջարեղենով և լավ հիանալի սոուսով։ Շատ լավ, Յուրա ջան, եթե ունես դու որևէ առաջարկ մեր հեռուստատիտողներին, խնդրեմ կարող ես օգտվել այդ առիթից։ Իմ առաջարկը կլինի հեռուստատիտողներին այն, որ հարգելի հեռուստատիտողներ, մենք ունենք շատ հարուստ բնամթերքներ, մենք ունենք շատ համով բանջարեղեններ, որ աշխարհի բոլոր ծայրերից դա համոզված եմ, ես իմ փորձից եմ ասում, որ հյուր են գալիս ինձ, մարդիկ ուտելով մեր բանջարեղենները, մեր պամիդորը, մեր վարունգը շատ են հավանում, այո, մեր պատրաստած բանջարեղեններից, բնամթերքներից ինչ էլ որ պատրաստենք, իմացեք, որ մեր խոհանոցի պատրաստված ուտեստ ամենահամովն է լինելու աշխարհում։ Ապրես Յուրա, ապրես։ Հարգելի հեռուստատիտողներ, ուզում եմ ձեր անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Յուրային։ Հարգելի հեռուստատիտողներ, ես ուզում եմ ձեր եւ մեր անունից շնորհակալություն հայտնել Ծաղկունք հյուրատան տնօրինությանը նկարահանումներին օգնելու աջակցելու համար։ Ստեսյուն բարեկամներ։ Հորթի սրունք 1 հատ, բրոկոլի 40 գրամ, սմբուկ 80 գրամ, ստեփխին 50 գրամ,
տաք թեղ 80 գրամ, ձեթ 50 գրամ, աղ եւ պղպեղ։ Բարի ախորժակ։